Կարաս ասես մի քանի նենց բան իլյուստրատորում, որ դասընթացի ժամանակ երեխեքի մոտ չի ստացվում հաճախ։ Այն մեկը ակնհայտ է, shape-ի գագաթները ցույց չի տալիս։ Դրա շտկման ձևը ցույց տանք մի հատ, ու անցնենք մյուսի։ Եթե չեն երևում գագաթները, ապա ընդամենը պետք է մտնել View եւ սեղմել Show Edges կոճակը։ Կամ ուղղակի ստեղնաշարի վրա Control կամ Command H, նայած օգտագործում եք Windows թե Mac։ Բացի դրանից ուրիշ Shape-ի բռնակները չկան։ Քլիկ ես անում, shape-ը կարող ես տեղափոխես, բայց բռնակները չեն երևում։ Այդ ոնց շտկենք։ Եթե չեն երևում բռնակները, ապա նույն տեղից View ուղղակի սեղմենք Show Bounding Box կամ Control Shift B։ Մի հատ էլ ու վերջ։ Դե մեկ էլ շատ հաճախ հանդիպում է, որ մասշտաբի են բերում ինչ-որ shape ու stroke-ը մնում է նույն հաստության։ Այդ էլ ցույց տանք։ Իսկ stroke-ի մասշտաբի համար ընդամենը աջ մասում սեղմում ենք Scale Strokes and Effects ու ամեն ինչ կարգավորվում է։